parte të rich ki ama si moknat mais kërkin amar par zjerkën kit inze mbajanu ai zjerkain shëhtanere me Լավ Մալխաս ջան, գոնե մի ելք առաջարկի ինձ։ Ես ոնց դուրս գամ այս տուպիկից։ Լսի Բարսեղ, քո կարծիքով ինչի է Զավենը քեզ դրել խեղտում։ Շատ լավ իմանալով, որ դու այդքան փող չունես։ Ես գիտեմ այ ախպեր ջան, այդ ցավը տանեմ, որ քեզ ասեմ, ես գիտեմ։ Ամբողջ օրը նստած մտածում եմ, ոչ մի կերպ այդ հարցի պատասխանը չեմ կարող գտնեմ։ Որ մի քիչ երկար մտածես, հաստատ կգտնես Բարսեղ։ Չեմ ժոգում, դու ինչ-որ բան գիտես Մալխաս, ասա ես էլ իմանամ։ Ես քեզ ասեցի ավելին, քան պետք էր Բարսեղ, դու հիմար մարդ չես, որ լավ մտածես, կհասկանաս, որ ելք կա։ Հորը սարև բան չեմ ժոգում Մալխաս։ Զավենը քեզ ինչքան ժամանակ է տվել, որ այդ գումարը փակվես։ Մի ամիս։ Բայց որ մի տարի էլ տա, ես մեկա, այդքան հնարավորություն չունեմ, որ հավաքեմ ու փակվեմ։ Տեսնում ես, Զավենը քեզ անուսալի դրության մեջ է գցել, որ ուղեղդ աշխատացնես, կտենաս, որ ելք կա։ Դու ինչ-որ ելք գիտես, որ ես այս պահին չեմ տեսնում, Մալխաս։ Հա, ելք կա Բարսեղ։ Ու որն է այդ ելքը։ Ուշադիր ինձ լսի Բարսեղ, այս խոսակցության մասին մեզանից բացի ուրիշ ոչ մեկ պետք չիմանա, թե չէ լավ ես հասկանում։ Առաջինը ես քեզ կսպանեմ, քան կարա Զավեն այդ բանը հասցնի անել։ Պրոբլեմ չկա, ցավը տանեմ, դու մենակ ինձ այդ ելքը ցույց տուր, մնացած հարցերը ես կլուծեմ։ Այսօր Զավենը քնում ու երազում տենում է, թե ոնց է ուբիկից ազատում, ճիշտ է։ Ինքը ցույց է տալի, որը տենց չի, բայց ես իրան լավ եմ ճանաչում։ Միչև Հովոն ասպարեզից դուրս չգա, Զավենը չի կարա ռեալիզացնի իր մեծ պլանները։ Հա, ճիշտ է, չի կարա, բայց չեմ հասկանում, Հովոնը թե ինչ կապ ունի փողերի հետ։ Շատ ուղղակի, Զավենը հենց այդ պահով է քեզ տուպիկի առաջ է գցել, շատ լավ իմանալով, որ դու այդ փողը չունես ու երբեք չես ճարի։ Ու երբ դու հասկանաս, որ ուրիշ ճար չունես, առավոտյան քեզ խփելու են, ու դու ստիպված գնալու ես հուսադ քայլերի, որ կյանքդ փրկես։ Դու կարա ստիպես Հովոյին, որ սաղ փողը մինչև վերջին ցենտը հագվի քո փողը։ Դու իմ մասին մեծ կարծիք ունես, Մալխաս։ Ամեն մարդ իրա թույլ կողմը ունի Բարսեղ, Հովոյի թույլ կողմը այդ իրա ընտանիքն է, օգտագործիր նրանց, ու Հովոն այդ փողը կտա քեզ։ Զավենը այդ պահով է քեզ նեղն է գցել, որ դու գնաս այդ քայլին ու Հովիկի դիրքերը թուլացնես։ Այդ Զավեն նա քեզ ասել։ Չէ, ես եմ գլխի ընկել, ու 100% կարաս վստահելնես, որ ամեն ինչ ընենցա, ոնց ես եմ ասում։ Լավ, լավ, ասենք հրաշքով ես Հովոյի ընտանիքի անդամներից մեկին փախցրեցի ու պահեցի ինձ մոտ,
Հետո հովոն այդ փողը փակվեց։ Բա հետո։ Հետո դու պատկերացնում ես հովոն, հովոն կթողնի, որ ես մի ժամ ավել ապրեմ։ Իսկ Զավենին պետք էլ չի, որ դու կենթանի մնաս։ Բայց եթե ինձ լսես ու անես ամենի շնենց, ոնց ես եմ ասում, համ Զավենի պարկերը կփակես, համ էլ հովոյի ձեռքից կազատվես։ Բայց այդ ոնց։ Ես քեզ կօգնեմ, որ փողերը թեց ստանալուց հետո Հայաստանից դուրս գաս։ Հետն էլ նոր պասպորտ կսարկեմ, ու այնքան փող կտամ, որ դու միագին ժամանակ առանց պրոբլեմի կապրես։ Լավ, բա քո ինտերեսը որն է, ատե Մալխաս։ Ասեմ սենց, Վարսեղ, այսօր իմ շայրից չի բխում, որ Զավենը ստանային ինչ ուզում ա։ Ճիշտ է, ես նրա հետ թշնամի չեմ, բայց չեմ էլ ուզում, որ ինքը այնքան ուժեղանա, որ կարանա այս քաղաքում մենակով հարցեր լուծի։ Մալխաս, այն ինչ հիմա դու առաջարկում ես ինձ, շատ վտանգավոր քայլ է։ Ստոփլը, ես քեզ ոչ մի բան չեմ առաջարկում, ես քեզ նկարագրում եմ դրությունը։ Թե դու դրանից հետո ինչ որոշում կկայացնես, այդ արդեն քո որոշելու հարցն է։ Ես այսօր այնքան պրոբլեմներ ունեմ, որ չեմ ուզեն այդ պրոբլեմների քանակը մի հատով էլ ավելա։ Դու ինձանից խորհուրդ ես հարցնում, ես քեզ ասում եմ։ Ես պետք է մտածեմ։ Մտածի, ինչքան ուզում ես։ Բայց որ ես արդեն որոշման գամ, դու այդ հարցում ինձ հաստատ օգնող ես, չէ՞։ Իմ ասածը ասածը, Բարսը, ես իմ խոսքի տերն եմ։ Գնա մտածի, որ որոշես, զանգի։ Լավ, Մալխաս ջան։ Մեկ էլ, այս խոսակցության մասին ուրիշ մարդ պետք չիմանա, թե չէ լավ ես հասկանում, որ հովոյական ժենգը աշկերը չես հասցնի թարթես, վիզդ վրիցդ կթռնի։ Ես դա լավ հասկանում եմ, որ մտածեմ քեզ կզանգեմ։ Ես գիտեմ ինձ ոնց պաշտպանեմ։ Վտանգը կայանում է նրանում, որ ինձ ներսից չբացահայտեն։ Դա երբեք տեղի չի ունենա։ Ես Ավակյանին վստահում եմ այնպես, ինչպես ինքսից։ Շատ լավ։ Իսկ ինչ միջոցով պիտի ներդրվեմ Միրոյի շրջապատում։ Այդ մասին հոգացել ենք։ Ավակյանը այդպիսի մի ծրագիր մշակել է, ներկայացնու։ Ես Միրոյի շրջապատի մարդկանց ուսումնասիրել եմ մանրամասը, թե ում միջոցով կարելի է ներս թափանցել։ Միակ հարմար թեկնածուն Թաթուլն է, Միրոյի եղբոր տղան։ Առանց պրինցիպների թմրամոլ է, անվճռական մարդ է։ Մենք նրան որևէ պատճառաբանությամբ կփակենք մեզ մոտ, մեկ օր կպահենք մեզ մոտ, որտեղ բացի ձեզնից կլինեն ևս երկուսը, որոնք կցանկանան ստորացնել Թաթուլին, իսկ դու կօգնես, որ դա տեղի չունենա։ Քիչ պրիմիտիվ պլան է, կարող է չաշխատի։ Թաթուլը նույնպես պրիմիտիվ մտածողության տեր մարդ է, մնացիրը դու ինքդ տեղում կորոշես ինչպես անես, իսկ եթե մեր այս սցենարը չաշխատեց, մենք ուրիշ տարբերակ կառաջարկենք։ Լավ, ես ուզում եմ լիարժեք ինֆորմացիա ստանալ Միրոյի ու նրան ամենամոտ կանգնած մարդկանց մասին, ովքեր են, ինչ են շնչում, ինչ ապրում, մի խոսքով ամեն ինչ։ Այդ ինֆորմացիան դու կստանաս։ Վարապես լսի, եթե ամեն ինչ բարեհաջող անցավ, դու անմիջապես կապի մեջ կմտնես կապիտանի հետ, միայն կապիտանի, հարկ եղած դեպքում ինձ հետ, ցանկացած մարդ, եթե այս հարցով մոտենա քեզ,
ուրեմն առնետ է։ Մերություն։ Ալո, ասաստրիք։ Ալակարսնեք, շտավ դերիք երեխ այդ։ Լևոն, Լևոն, մենք հիվան նարությում ենք շուտ արա, հասի խնդրում եմ շուտ արա։ Ինչ է պատայրաստրիք։ Մի կերպ հիվանդանոց ենք հասցրել։ Լսի աչկերը փակելով ոչինչ չի խոսում։ Լևոն, խնդրում եմ շուտ արա, հասի, շտապիր։ Լավ, ես գալիս եմ։ Հենց հիմա, հենց հիմա։ Լավ։ Ինչ է եղել, Լևոն։ Ես շտապ պետք է գնամ, թորանը տեղափոխել եմ հիվանդանոց։ Ես կարող եմ գալ քեզ հետ։ Պետք է, աշխատեք։ Ինչ է պատահել։ Գնդապետի թորնիկը ծանր հիվանդ է։ Լավ, հիմա մեզ հարկավոր է մտածել, թե ինչ ենք անելու։ Մենք շատ քիչ ժամանակ ունենք վարում։ Շատ եմ խնդրում, էլ մի լացի էլի։ Այ կտեսնես, որ Լևոնիկիս հետ ամեն ինչ լավ է լինելու։ Չգիտեմ ինչի ես վստահ եմ դրանում։ Ախր որտեղից ես վստահում, որտեղից։ Բժիշկն ասեց, եթե մոտակա շաբաթների ընթացքում վիրահատությունը ճարվի, ես չգիտենք երեխո հետ ինչ կլինի։ Գիտեմ։ Աստված իմ, ես էլ չեմ դիմանում։ Արմեն, ոնց է երեխան։ Որ ներս տարան դեր գիտակցեն չէ եկել։ Բավ։ Գիտեմ տղաս, գիտեմ։ Դուք ես տեղ սպասիք, ես մի հատ խոսեմ բժիշկի հետ։ Ես էլ եմ գալիս եմ։ Այ։ Բարև ձեզ։ Ես շտապ պետք է տեսնեմ բժիշկ Վարդանյանին։ Իսկ Վարդանյան վեր է կենդանացման գողը։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալ եմ։ Ոնց է Լևոնիկը բժիշկ։ Վիճակը կայունացրել ենք։ Գիտակցությունը տեղն է եկել, բայց դեռ մի քիչ թույլ է։ Իսկ կարող եմ տեսնել երեխուն։ Չէ, հիմա չէ։ Հանգստացնող ենք ներարկել, թող մի քիչ քնի հանգստանա հետ։ Բժիշկ, կարող եմ զրուցել։ Ուրեմն, համեցեք իմ կաբինետը։ Ստեք խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Բժիշկ, ինչքան ժամանակ ունի թորնիկս։ Մի քանի շաբաթ, հաստատ չեմ կարող ասել։ Չնայած հիվանդությունը ագրեսիվ ձևով կարող է զարգանալ և այդ ժամանակը կիսով չափ կկրճատվի։ Իսկ եթե մենք գումարը ժամանակին գտնենք, դուք երաշխավորում եք, որ Լևոնիկը կլավանա։ Ինչպես գիտեք, բժշկության մեջ 100%-ով ոչինչ ասել չի կարելի։ Բայց եթե վիրահատությունը լավ անցնի, ես վստահ եմ, որ ձեր տղան կապակենվի։ Բժիշկ, ես հետաքրքրվել եմ, տեղեկացել եմ, որ վոնուղեղի պատրաստման համար անհրաժեշտ են հատուկ դոնորներ։ Կա արդյոք այն դոնորը։ Ոչ մի դոնոր պետք չի։ Ես կստանձնեմ դոնորի դերը։ Ցավոք, ձեզանից վերցրած անալիզները հույս չեն տալիս, որ դա հնարավոր է։ Սակայն ես կապվել եմ գերմանական այն կլինիկայի հետ, որտեղ պետք է անցկացնեմ վիրահատությունը, և նրանք ինձ ասացին, որ հենց այս պահին կա այդպիսի մի դոնոր, որը լիովին համապատասխանում է Լևոնին։ Բայց պետք է շտապել, քանի որ մինչև վիրահատությունը միայն մի քանի օր նախավիրահատական պրոցեդուրաների վրա է անցնում։ Լավ, ուրեմն նորից կապվիր այդ կլինիկայի հետ, եթե հայտնի որ համապատասխան գումարը կլինի։ Ամեն ինչ այնքան էլ հեշտ չէ։ Ինչու՞։ Նախ ես պետք է երաշխավորագիր ուղարկեմ, ապա գումարի չեքը, որպեսզի ձեր թորնիկին նրան գրանցեն իրենց մոտ։ Երբ է պետք դա անել։ Որքան շուտ, այնքան լավ։
Հիմա ամեն ռոպեն թանկ է ձեր թորնիկի առողջության համար։ Լավ բժիշկ։ Ես կաշխատեմ մի քանի օրում կարգավորել այդ հարցը։ Լավ, ես կսպասեմ։ Բժիշկ, հենց երեխին արթնացավ, խնդրում տեղ պայք որ տեսնեմ։ Անպայման։ Վերջ, Դավիթ, բոլոր փաստաթղթերը պատրաստ են, հենց որ կարաս հանգիր սեղջով գնաս Լոնդոն։ Բայց ինչ ես անդրամադիր, Դավիթ։ Չգիտեմ։ Հիմա շատ արագ դրամադրությունդ բարձացում ես։ Քանի որ եթե մեր այս պրոյեկտը իրականություն դարձավ, մենք համարյա դառնում ենք մոնոպոլիստ մեր տարածաշրջանում։ Ես արդեն Վրաստան զանգել եմ։ Մի քանի ֆիրմաներ կան ուզում են մեր հետ աշխատել։ Մնումա դու Անգլիայի մեր գործընկերներին համոզես, որ մեզ էքսկլյուզիվ պայմանագիր տան։ Ես էլ իմ հերթին Մոսկվայում բոլոր հարցերը կկարգավորեմ իրանց ներկայացուցիչների հետ։ Հա, Դավիթ, տանը ինչ-որ պրոբլեմներ կան։ Չէ։ Բա ինչ ա եղել։ Լսեցի ես։ Ես կարծում եմ, որ մենք մենակ գործընկերներ չենք, չէ։ Դավիթ, մենք նախ ընկեր ենք, հետո նոր գործընկեր։ Խոստացի, եթե հետս ինչ-որ բան պատահի, Անահիտի ու երեխու մասին հոգ կտամ ես։ Ես ինչ ես խոսում, Դավիթ։ Վատեր ասես տեսել։ Ինչ-որ վատ բան եմ կանխազնում։ Էլի դու սկսեցիր, Դավիթ։ Ամեն անգամ, երբ մի մեծ գործ ենք սկսում, դու նույն բանն ես ասում։ Ես անգամ ամեն ինչ հաշվարկված է։ Ես գործի մասին չեմ խոսում, ես իմ մասին եմ խոսում։ Պարզա, երբ արա ես հետ։ Մի վեց ժամից։ Հիմա մենք միասին գնում ենք ռեստորան, մի լավ խմում ենք, լարվածությունը տանում ենք թրիչքից առաջ, ու ես քեզ տանում եմ օդանավակայան ճանապարհը։ Չէ, չեմ ուզում խմել ամեն։ Ուզում ես, ուզում, դու չգիտես։ Դավայ, վեր կաց, գնացինք։ Ոնց որ մեր ընկերներից մեկն է ասում, լարվածությունը դա սիստեմատիկ չխմելու արդյունքն է։ Գնանք մի բան խմենք, բայց դու իմ հարցին դեռ չպատասխանեցիր։ Չպատասխանեցի, որովհետև դու այդ հարցի պատասխանը ինձանից լավ գիտես։ Երկրորդն էլ, դու քո ընտանիքի մասին հոգտար, ես էլ իմ ընտանիքը կազմելու մասին մտածեմ։ Ես մի տարյան նույն բան ես ասում, բայց ոչ մի լուրջ բան չես արել։ Ես գործարքից հետո անպայման ամուսնանալու եմ, գնացինք։ Դե ես գնա։ Այստեղ է սեղանի մոտ, կնստացնես իմ մոտիկներին, Երեմի Կամոյին, Մալխասին։ Միրո ջան, Մալխասին, որ մեր սեղանի մոտ նստացրենք, այդ հովոյին կարող է դուր չգա։ Նրանք այսօր առիթ են ման գալիս, որ Մալխասին պատին դեմ տա։ Ես էլ հենց այդ եմ ուզում, կարող։ Հովոն պետք է միանգամից ջոգի, որ այս մարդիկ արդեն իմ հետ են։ Ու եթե ինքը իրանց այդ պրոբլեմ ունի, ուրեմն իմ հետ էլ ունի այդ պրոբլեմը։ Ոնց կասես, Միրո ջան։ Իսկ հովոյին կարող։ Հովոյին այն դե կնստեցնես ամենածերը։ Միրո, ոնց որ արդեն դոզան շատ ես տալիս, հովոն հարգված մարդ։ Արա ինչ որ ասում եմ ու ավելորդ հարցեր մի տուր, կարո, ես գիտեմ ինչ եմ անում։ Հեղավ, պրոբլեմ չկա։ Ասա արմեն, լսում եմ։ Միրո, մենք պիտի խոսանք իրար հետ, երբ ակ ես հարմար հանդիպենք։ Ինչ թեմայով պիտի խոսանք, արմեն։ Մեր ֆիրմա։ Ոչ կակլորը մորա!
Արա դրան սաղին ես կը ոչնչացնեմ, արա լսում եք? Վարդան ընդհանրապես տեղյակ չէ, որ ուզում է քեզ սատկացնեմ. Վերադեք ճամբավորի այուրը։ Դեռ չի արեց։ Գոքոր, դու մտածում ես, որ մեզ կանչերն բանկետի ժամանակ խփելու համար։ Ես այդ շակալներից ամեն ինչ հավատում եմ, հոգո։ Ոչ մի կրակոտ չի լինել, գոքոր։ Այսօր խաղա գնալու ներվերի վրա։ Միրոն ծերաղվեսա ու հաստատ մի բան սարքելա։ Սա իմ տան սեփականության վկայականն է։ Ես ուզում եմ առավոտյան գալ քեզ մոտ։ Մենք միասին կգնանք բանկ և գրավ կտնենք այն։ Երեք սենյականոց բնակարան է։ Ճիշտ է, քաղաքի կենտրոնում չի, բայց բավականին գումար կտան։